տեքստը մեկնարկել է ժամը 10-ին եւ 1 ժամ 10 րոպե մենք քննարկում ենք ընդդիմության մերժված նախագծերի հարցը եւ այդ պատճառաբանությունները որ հետո կառավարությունը բերելու է համակարգային փաթեթ ինձ մոտ դեժավի տպավորություն է արտացնում նախորդ իշխանությունը նույն կերպ էր ասում եւ ես չեմ բացառում որ վաղը չէ միսօրը այո կառավարությունը կամ ձեզանից որևէ մեկը այս մերժված նախագծերը մի հատ անունի մեջ մի հատ ստորակետ կփոխի եւ կբերի կներկայացնի ի վերջո համակարգային լուծում այս նախագիծը առաջարկում է եթե դուք ուզում եք այդ համակարգային լուծման վրա անպայման կառավարության անունը գրված լինի կառավարությունը հիմա կարող է միանալ Բարգավաճ Հայաստան խմբակցության ներկայացրած նախագծին այլապես հակընդդեմ հիմնավորումները որ այստեղ ներկայացրեցին կներեք մեր վստահ համոզմամբ ուղղակի անլուրջ են Տիկին Զոհաբյան Երբ որ ձեր մոտ դեժավյու է առաջանում ընդդիմության նախագծերի մերժման մասով, ես առաջարկում եմ մի հատ էլ կարճ ժամանակ հատկացնել եւ նայել ընդդիմության ներկայացրած ընդունված նախագծերի վիճակագրությունը համեմատել եւ մի հատ էլ մտածել, արդյոք դեժավյուի տեղ կա թե չէ։